Նախ այսպիսի համաձայնագիր այս իրադարձություններից հետո, որը տեղի ունեցան ապրիլին, ներկայացնել ազգային ժողովին, արդեն իսկ խոսում է այն մասին, որ մենք ինքնուրույն անկախ քաղաքականություն չենք վարում։ Եթե ինքնուրույն անկախ քաղաքականություն վարեինք, ապա այս փաստաթուղթը մինչև գալը ազգային ժողով, մենք արդեն կունենայինք 200 միլիոնի համաձայնագրի ներքո այն սպառազինությունները, որը պարտավորվել էր մեզ տրամադրել Ռուսաստանի Դաշնությունը։ Պարզվեց, որ դրա վերաբերյալ կա ուղղակի 80% փաստաթղթեր։ Բայց այդ 80% փաստաթղթերը երբ կվերածվեն այն սպառազինության ստացմանը, որը ակնկալում է Հայաստանը, պարզ չէ, երբ դա տեղի կունենա։ Որևիցե մեկը չասեց, որ դա այսօր, այս ժամին այստեղ է լինելու, այդ սպառազինությունների մասին է խոսքը։ Հիմա ինչ վերաբերվում է նրան, որ Ադրբեջանը և Ռուսաստանի Դաշնությունը ինչքան ուզում են կարող են լինել ռազմավարական գործընկերներ և ունենալ իրար հետ ռազմավարական նշանակության հարաբերություններ, և Հայաստանը այստեղ պետք է խանդ չունենա։ Մենք չենք խանդում, մենք արձանագրում ենք փաստը։ Միակ երկիրը, որ այսօր արտադրում է հարձակվողական զենք, որը կարող է օգտագործվել մարդկության դեմ, Ռուսաստանի Դաշնությունը, այդ սոնցեպյոկերը և սմերչերը վաճառել է Ադրբեջանին, որը արդեն մեր դեմ օգտագործել է։ Այս փաստը արձանագրված է, իսկ փաստի մտահոգության մասին միայն բարձրաձայնելը, անկախ պետականության համար, դա բավարար չէ։ Ինչ գործընթաց եք սկսել միջազգային աջակցություններում պատասխանատվության կանչելու թե Ռուսաստանի Դաշնությանը, թե Ադրբեջանին, այդ մի կողմից այդ զենքը նրա վաճառողի և նաև այդ զենքը օգտագործողի համատեքստում, ինչ է կարել, իհարկե ոչինչ։ Այս համաձայնագիրը, եթե այստեղ չլիներ, հայտարարել էր, որ մենք նման համաձայնագիր չենք ստորագրելու, մինչև այս հարցերին լուծում չտրվի, այդ ժամանակ հասկանալի կլիներ, որ մենք բանեցնում ենք անկախ քաղաքականություն։ Հիմա պարզ է, որ նորից հրավիրել են Ռուսաստանի Դաշնություն, մեր անունից հայտարարվել է այսպիսի համաձայնագրի ստորագրման և վավերացման մասին, և մենք ըստ էության դարձել ենք Ռուսաստանի արբանյակը։ Այստեղ այո, Ռուսաստանի Դաշնությունը ունի իր շահերը։ Չի փոխվել Ռուսաստանի Դաշնության և Թուրքիայի միջև բարեկամական և եղբայրության 1921 թվականի պայմանագրի դրույթները, որոնք վերաբերվում են մեր հայկական տարածքներին և մեր հայրենիքին։ Այդ պայմանագրի որևիցե դրույթ մինչ այսօր չի փոխվել։ Այդ ապօրինի պայմանագիրը այսօր եղբայրության և բարեկամության գործում է Ռուսաստանի և Թուրքիայի միջև։ Եվ այստեղ Ռուսաստանը ոչ թե օգնելու է և օգտակար է լինելու մեզ, այլ ընդհակառակը, ցանկացած պահի, ինչպես հանձնել է մեր տարածքները, ինչպես մեր տարածքներում գտնվող, կարսում գտնվող մեր զինամթերքը չի օգտագործվել, հանձնվել է, այդպես էլ հիմա տեղի է ունենում։ Եվ Պուտինը եկավ Հայաստան, գնաց ռուսական ռազմաբազա, այնտեղից հայտարարվեց ռազմաբազայի ղեկավարությունը, պարոն Ռուզինսկին հայտարարեց, որ եթե Ադրբեջանի ղեկավարությունը որոշի ուժային ճանապարհով իր իրավասությունները վերականգնել Լեռնային Ղարաբաղի նկատմամբ, ռազմակայանը կարող է մտնել զինված հակամարտության մեջ հապկի շրջանակներում ստանձնած պայմանագրային պարտավորությունների համապատասխան։ Ադրբեջանը թեկուզ իր իրավասությունների ներքո չի գտնվում Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, կիրառեց ագրեսիա, ինչ արեց ՀԱՊԿ-ը, որևիցե արձագանք կա այս ուղղությամբ։ Չէ՞ որ ՀԱՊԿ-ի անդամ ենք դառնում, որպեսզի ապահովենք մեզ, մեր անվտանգությունը, ինչ է արել ՀԱՊԿ-ը։ Հիմա այս, որ անպագորգոր գոռում եք, որ այդ ուղղաթիռները կթռչեն, չգիտեմ ինչեր կանեն, ո՞վ է ձեզ թույլ տալու, որ դուք ուղղաթիռ թռցնեք, դուք ո՞վ եք, դուք ուղղակի արբանյակ եք, և ձեր ղեկավարությանը կանչում են
Ռուսաստանի Դաշնություն այնտեղից հայտարարություններ են անում։ Գիտեք, Արցախյան շարժումը երբ սկսվեց, կոմունիստական կուսակցություն էր այն ժամանակ ղեկավարում Հայաստանի Հանրապետությունում, Սուրեն Հարությունյանին պիտակավորում էին եւ տգեղ բարերով էին պիտակավորում, բայց նա գնաց Մոսկվա եւ վերադարձավ որպես ոչ պիտակավորված արդեն անձ։ Այսպիսի պետք է լինի մեր ղեկավարության այսօրվա վարքագիծը։ Մինչդեռ մենք տեսնում ենք, որ ոչ թե այդպիսին է, այլ 2013 թվականին դուք ասում եք ցույց տվեք մեկ պետություն, որը մեզ բացի Ռուսաստանից կվաճառի զենք։ Դուք նույնիսկ չկարողացաք վավերացնեիք ասոցիացիան համաձայնագիրը։ Գնացիք մեկ օրվա մեջ տապալեցիք Ռուսաստանի Դաշնությունից հայտնեցիք, որ միանում եք մեկ այլ միության։ Մենք դառնալով արմանյակ երկիր կորցրել ենք մեր հնարավորությունները։ Այս պահի դրությամբ այս արբանյակի կարգավիճակով Ռուսաստանի Դաշնության դեմ կիրառվող միջազգային պատժամիջոցների համատեքստում ուզում եք, որ մեզ ինչ-որ մեկը զենք վաճառի։ Դուք դարձել եք ամբողջությամբ Ռուսաստանի Դաշնության քաղաքական, ռազմական վերահսկողության ներքո տարածք, եւ այստեղ բոլոր քաղաքական ուժերը գրեթե սպասարկում են այդ քաղաքական տրամադրությունները Ռուսաստանի Դաշնության։ Հիմա ուզում եք, որ ձեր հետ անկախ վարվեն եւ այլ ընտրանքներ ձեզ տրամադրեն։ Դուք ինքներդ եք հրաժարվել այլ ընտրանքներից։ Այլ ընտրանքները ոչ միայն ռազմական են, այլ նաեւ տնտեսական։ Տնտեսական մեր այլ ընտրանքը, երկաթգիծը, գազի պայմանագրերը, էլեկտրոցանցերը ամբողջությամբ նվիրաբերել եք Ռուսաստանի Դաշնությանը։ Երբ Պարսկաստանը հայտարարում է այլ ընտրանքների մասին, Ռուսաստանի Դաշնության պետական պաշտոնյաները ասում են, որ ոչ, երկաթգից չի լինելու, տարածքի պետություն Հայաստանը չի դառնալու, որովհետև դա մեզ ձեռնատու չէ։ Սա են այլ ընտրանքները, եթե այլ ընտրանքների մասին ենք խոսում։ Խոսվեց այն մասին, որ մենք այլ ընտրանք չունենք, բացի Ռուսաստանի Դաշնությունից։ Եվ Արեմտյան մեր հարևանը մեր համար վտանգ է ներկայացնում։ Արեմտյան հարևանը մեր համար այսօր այդ սահմանը իր եւ մեր միջև սահման չէ։ Այսօր այդ սահմանը իր եւ Ռուսաստանի Դաշնության միջև սահման է։ Հետևաբար իրենց խնդիրներն են իրենք լուծում եւ այս հակաօթային, այս տիպի փաստաթուղթը իրենց համար է անհրաժեշտ, որի միջոցով մենք դառնալու ենք նույնպես թաթերաբեմ ռազմական գործողությունների։ Հիմա խնդիր է դրված Ադրբեջանի անդամակցելու Եվրասիական տնտեսական միությանը։ Պատերազմը հենց այնպես չեղավ։ Պատերազմը եղավ այն պատճառով, որ մենք օգնեցինք այդ արհեստական միության փաստաթղթերի կայացմանը Եվրասիական տնտեսական միության։ Հիմա մտել ենք մի տնտեսական միության մեջ, որտեղ անդամները մեր թշնամիներն են։ Անդամները մեր թշնամու լավագույն բարեկամներն են Ադրբեջանի։ Ռուսաստանի Դաշնությունը ասում է, որ Ադրբեջանը իր համար եղբայրական պետություն է։ Ղազախստանը ասում է, Ադրբեջանը իր եղբայր հանրապետությունն է։ Բելարուսը ասում է, իմ եղբայրներն են։ Եվ տնտեսական առումով է մեզ գցել փակուղու մեջ, եւ ռազմական առումով բերում եք միապել հակաօթային պայմանագիր եք ուզում վավերացնեք։ Ուր ենք գնում։ Եթե մենք դիտարկում ենք, որ այո, Հայաստանը եւ Արցախը հանդիսանում են Ռուսաստանի Դաշնության ինչ-որ մի գուբերնիա, եւ այդ դիտանկյունից ենք նայում, ապա կարող ենք հաշտվել այդ մտքի հետ։ Բայց ես չեմ ուզում հաշտվել այդ մտքի հետ։ Մենք անկախ պետականություն ենք։ Արդեն անցել է շուրջ 200 տարի։ Իսրայելորին երբ փնտրում էր ինչ անել, ում դիմել, որպեսզի կարողանանք դուրս գանք այդ վիճակից, միգուցե կարող է այդ ժամանակ այդ մարդիկ հայրենասեր լինելով այդպիսի ճանապարհ էին փնտրում։ Սկզբից Արմյանսկայա օբլաստ էր, հետո վերածվեց արդեն գուբերնիայի։ Հիմա մենք ունենք երկու հանրապետություններ,
42000 քառակուսի կիլոմետր տարածքով։